Փուչիկներ, ծաղիկներ ու քաղցրավենիք 44 օրա պատերազմում զոհված Սևակ Բաղեյան այսօր հենց հաղթանակի օրը կդառնար 32 տարեկան։ Հերոսի ծնունդը շնորհավորելու համար Եռաբլուր զինվորական պանթեոնն էին այցելել Հադրութի զինվորի ընկերներն ու հարազատները։ Միայն մայրը Որդու Շիրիմին այցի գալ չէր կարողացել։ Իր մաման է չկա էլ Ղարաբաղի մա չի կարողա։ Ինչքան անում է բաց չեն թողնում որ գա իրեն տղուն։ Ռիմա տատը պատմում է, որ թորը չի էլ սպասել, որ իրեն կանչեն, կամավորագրվել ու ռազմաճակատ է մեկնել պատերազմի առաջին իսկ օրերին։ Հայրենի հողը պաշտպանելու մղումն էր Սևակին տարել կռվի ամենաթեժ կետեր։ Հերոսը զոհվել է հոկտեմբերի 13-ին, Ջաբրայելի համար մղված մարտերի ժամանակ։ Ինքը տեսել էր, չի կարում արդեն երեխերքի նահանջատու էլ, ասել է, դու փախչ եք, ես թուրքերին կաղնեցնեմ։ Ինքը մտել է թուրքերը առաջ, թուրքերը սպանելի։ Գուրգեն Եսայանի Շիրիմն է, հերոսին հերթական անգամ այցելության է եկել քույրը Սոնան, ով պատմեց, որ երբեք չէր կարծում, որ երբեմնի զուսպ ու համեստ տղան կարող էր հայրենիքի համար ճակատագրական օրերին այդքան բռնկուն լինել։ Չանսալով տնեցիների հորդորներին հենց հոկտեմբերի 27-ին էլ կամավորագրվել է։ Մինչև մեկնել է ռազմաճակատ, փորձում էր օգնել ամեն ինչով, կամավոր մեկնել էր, հետո հետ էին ուղարկել, ասել էին, որ տեղ չկա, ձեզ հետո կտանեն, այնուհետև նշանադրվել էր, պետք է ամուսնանար գնալիս, ու ընդամենը 3 օր առաջ մեկնել էր ռազմաճակատ։ Գուրգենը նշանադրվեց սննդյան օրը, բայց այդպես էլ չհասցրեց օրինականացնել ընկերուհու հետ հարաբերությունները։ Հայրենիքի հանդեպ սերը հերոսին տարավ լաչին, ուր ամիսներ շարունակ մասնակցեց թեժ մարտերի։ Պատերազմի վերջին օրը, վերջին ժամերին Գուրգենը զոհվեց ԱԹՍ-ի հարվածից։ Ամսի 9-ը ոնց փոքր ժամանակ մեր համար ամենաուրախ տոներից մեկն էր լինում, որովհետև պապիկս 2-րդ համաշխարհային մասնակից էր ու բոլոր թորիտների հետ գնում էինք հաղթանակի զբոսայգի։ Բայց այսօր այստեղ ենք, թե եղբայրս, թե մենք։ Ժամկետային 19-ամյա Դավիթ Գևորգյանը ծառայել է Հադրութում, մինչև ծառայության անցնելը հոր-հոր դորով ընդունվել էր բժշկական համալսարան։ Մարդկանց փրկելու ձգտումն էլ պատերազմի օրերին դարձավ հերոսի մահվան պատճառը։ Մինչև այդ ընկերների խոսքով Դավիթը կարողացել էր 40 հոգու կյանք փրկել։ Առանց կապը լսելու, վազելով գնում էր օգնության։ Վերջին անգամ ծանր էր հիվանդը, 3 հոգով քաշտալու բերում են, և ավիաբոմբ չգիտեմ ընկավ, երեքներ տեղը մնացին, իսկ որ ուզում են փրկել, մինչև հիմա ապրում են։ Մարիամ Խուրշուդյանն էլ 44 օրյա պատերազմում զոհված Սամվել Խաչատրյանի մայրն է։ Գրեթե ամեն օր թարմ ծաղիկներով Որդու Շիրիմին այցի է գալիս։ Կյանքը սիրող ու ամեն օրը վայելող 21-ամյա երիտասարդը 1.5 ամսվա ծառայող էր։ Բանակ էր զորացրվել ինստիտուտն ավարտելուց հետո։ Զոհվել է Ջաբրայելին արտակարգությունների ժամանակ հոկտեմբերի 11-ին, շատ բարի, շատ մեծ սիրտն էր, կայացած արդեն մարդ էր։ Որդե կորույստ մայրը պատմում է, որ մինչև պատերազմի սկսվելը Սամվելը ծառայել էր Մեղրիում ու չի էլ ասել, որ իրեն ու զինակից ընկերներին տեղափոխել են Արցախ։ Գրեթե ամեն օր խոսել է մոր հետ ու վստահեցրել, որ անհանգստանալու որևէ առիթ չկա։ Ասել է, թե անպայման հաղթելու են և վերադառնալու է տուն, բայց ոչ հաղթեցինք, ոչ էլ Սամվելն ու հազարավոր տղաներ տուն վերադարձան։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։